Спрятанок! Арцах! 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 Арцах!23-ը սա Ֆրանսիա հրապարակի վիճակն է, այս պահի դրությամբ ցուցարարների խմբերը հասել են Ֆրանսիա հրապարակ և ինչպես Սարդ Նովա Բողոտայի կողմից տեսնում եք, հակել են փողոցը, այնպես էլ Մաշտոցի Բողոտան խնդրեմ և բերնամասում նույն վիճակն է, նա այստեղ երկու շերտով և Բաղրամյանի սկիզբը, ինչ-որ նույն առաքիչներն են կարողանում անցնել, բերնամասը տեսնում եք, Մոսկովյան Մաշտոցի Պողոտա խաչմերուկն է, այնտեղ ևս փակ է, և այլ Սարդ Նովայի վերջ Բաղրամյանի սկիզբը, ինչպես Բաղրամյան Ֆրանսիա հրապարակ հատվածը, այնպես էլ կներեք ինչպես Ֆրանսիա հրապարակի անմիջական հատվածը, այնպես էլ բան Մոսկովյան Բաղրամյան խաչմերուկը փակ է. Վաղուց էք պետք է ձեր։ Ոստիկանները պիտի միանան այս ժողովրդին, դա է նորմալ ընթաց։ Այժմ 20-30 սեպտեմբերի 21, սա կոնկրետ իրավիճակն է Բաղրամյան Մոսկովյան խաչմերուկում, տեսնում եք ցուցարարները, ըստ որում տարբեր տարիքի փակել են փողոցը, երթևեկությունը, նկատեմ, որ ինչ այս պահը համենայն դեպս ոստիկանությունը չի խոչընդոտում, միջադեպեր չկան, համենայն դեպս ես չեմ նկատել, մարդիկ ժամանակ առ ժամանակ վանկարկում են, փողոցը Խաչմերուկը բոլոր կողմերից փակ է, մոտիկ են բերել նաև աղբարքեր, տեսնում եք Բաղրամյանով իջնող մեքենաներ այդում հասարակական տրանսպորտը դատարկում են ավտոբուսները կամ չեն դատարկում, կիսադատարկ շրջում են և շրջանցող ուղություններ են փորձում փնտրել։ Սա այսօրվա մասն է, իհարկե որոշ ժամանակ անց փողոցը կբացվի, երթևեկությունը կվերականգնվի, բայց վաղը առավոտից նորից նույնն է լինելու, պարտադիր։ Ես էլ մեր գործընկերները